Այս պահին Հայկ Մարությանը դեռ քաղաքապետ էր, միայն դեֆակտո։ Իմ քայլական ավականու անդամների մեծ մասը հայտնել էր իր անվստահությունը։ Կուսակցությունից դուրս գալն է պատճառ դարձել այս պրոցեսի համար, բայց ես ուզում եմ ասել, որ դա ընդհանրապես առիթ է դարձել, որպեսզի այս ճգնաժամը ստեղծվել է, որովհետև մենք մեկ տարի արդեն այդ պայմաններում աշխատում ենք։ Խոստովանեցինք, քաղաքապետի ու կուսակիցների միջև լարվածությունն արդեն մեկ տարվա պատմություն ունի։ Քաղաքապետն իմ քայլը կուսակցությունը լքել էր դեռ պատերազմից առաջ։ Այսօր դուք դատավոր եք, չունենալով, չներկայացնելով հանրությանը որևէ փաստացի ապացույց, չեք կարողանում հիմնավորել և փորձում եք մահապատժի ենթարկել մեկին։ Դա, այսօր դուք դա եք անում։ Այսօր դուք այնքան քաջություն չունեք և չեք ունեցա այս օրերի ընթացքում, որ ձեր մեղքի բաժինը ընդունեք մեր նախընտրական ծրագրի չկատարված կետերի համար։ Իզաբելա Աբգարյանը, որ մինչև այս իրադարձություններն արդեն դուրս էր եկել իմ քայլի խմբակցությունից, հիշեցրեց, ավականու իմ քայլական անդամները իրենք են շեղվել կուսակցական ու գաղափարական ուղուց, ավելին չեն մասնակցել նիստերին, տապալել են Երևանի համար կարևոր նախագծեր։ Իմ քայլի ուղուց շեղվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, հետևողականորեն ազատվելով այն մարդկանցից, որոնք եղել են հենց իմ քայլի հեղափոխության շարժիչ ուժը, փողոցներում իրենց կյանքը վտանգողները և մեքենայի տակ պարկողները։ Հավականու իմ քայլի խմբակցության անդամ Լևոն Հովանեսյանը խոստովանեց, թիմային աշխատանքը չէր ստացվում, բերեց ապացույցներ։ Քաղաքապետարանի բյուջեի մուտքերն ավելացել են 12 միլիարդ դրամ, բայց դա իրենց աշխատանքի շնորհիվ չէ, ավելացել են մեքենաների գույքահարկը, հողերի օտարման կադաստրային գներն ու անշարժ գույքի հարկերը։ Թեման շարունակեց Դավիթ Խաժակյանը, հիշեցրեց, կատարողականները տեսնելով դեռ վաղուց էր ասում, որ քաղաքապետը պետք է հրաժարական տա։ Թվարկեց Մարությանի ղեկավարման տարիների տապալած ոլորտները, ինքնական շինություններից, կանաչապատումից մինչև թափառող շներ, վերելակներ ու տրանսպորտ։ Մեկը նայել է, այսինքն տվյալ դեպքում ես կարծում եմ, որ պետք է քաղաքապետը այդ պատասխանատվությունը ստանձներ, այն նախագիծը, որ մենք ունենք տրանսպորտային ցանցի, քանի 12 մետրանոց ավտոբուսեր նախատեսում, մենք պատվիրում ենք 100-ը, քանիստ էր նախատեսում ցանցը։ Ցանցը նախատեսում էր 39, և ես երկար ժամանակ փորձում եմ հասկանալ, մենք ինչի ենք 112 մետրանոց պատվիրում, եթե այդ անտեր մնացած ցանցում, որը հա ասում ենք անելու ենք, իրագործելու ենք, լրիվ ուրիշ ուղղությամբ են գնում, 39-12 մետրանոց ենք առնում, 112 մետրանոց ենք առնում 39 անհրաժեշտից, և 100 գազել ենք առնում, որը ընդհանրապես ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Լույս խմբակցությունից Թեհմինա Վարդանյանը ռետորական հարց տվեց քաղաքապետին. Հիմա Հայկ Մարությանը սև է, թե սպիտակ, և ավականու անդամներին ինչ փոխվեց մեկ գիշերում, ինչպես սպիտակ քաղաքապետը սևացավ։ Որևէ նոր բան քննադատական ասել եք ձեր քաղաքապետի մասին, ինչի մասին ես կամ մեր խմբակցությունը չի խոսել։ Այսինքն ի՞նչ ա պատահել ժողովուրդ։ Այստեղ 3 կետ կա, կամ դուք չափազանց դանդաղ եք, և ըստ այդմ դանդաղ եք աշխատել 3 տարվա ընթացքում, ըստ այդմ շատ դանդաղ է աշխատել նաև ձեր քաղաքապետը, որին դուք այսօր արդեն անցյալ կատարյալով եք խոսում, կամ դուք բոլորը տարապում եք Դանինգ-Կրյուգերի սինդրոմով, եթե որևէ մեկը չգիտի, խնդրում եմ մտնի Վիկիպեդիա կարդա, որովհետև դա շատերի փառահեղ բնութագրումն է, և երրորդ տարբերակ, այլևս ձեր ջրերը մի առվով չեն հոսում։ Իմ քայլականները մեկ առ մեկ հիշեցրին իրենց իսկ սխալները, մեղադրեցին միմյանց, նույնիսկ նոր ավտոբուսների սաբոտաժի մեջ։ Սաբոտաժ այո եղել է, և մարդիկ գալիս են այստեղ, այո, հիմնականում միջանցներում ծխելու կամ, չգիտեմ, զրուցելու համար, և այո, նաև այդ պատճառով չէր լինում քվորում։ Հավականու շատ անդամներ վստահ հայտարարեցին, որ քաղաքապետին անվստահություն են հայտնել շանտաժի ու սպառնալիքների պատճառով, շանտաժն արել են Արմեն Գալջյանն ու Լևոն Հովանեսյանը։ Ստիպել են կամ վայր դնել մանդատը, կամ ստորագրել քաղաքապետի անվստահություն հայտնելու նախագծի տակ։ Իվերջո խոսեց նաև քաղաքապետը, հիշեցրեց, ինքը քաղաքապետ դարձել է իմ քայլը դաշինքով։ Ես դուրս եմ եկել ԿՓ կուսակցությունից, բայց դուրս չեմ եկել իմ քայլը դաշինքից։ Շարունակում եմ մնալ իմ քայլը ֆրակցիայի անդամ, և նախաձեռնող խմբի այս պնդումը ուղղակի կեղծիք է։
Թե ով է շեղվել հեղափոխական արժեքներից, Հայկ Մարությանը նույնպես ցույց տվեց։ Որ կառավարության հեղափոխական անդամները գաղտնի որոշմամբ կտրուկ բարձրացել են իրենց աշխատավարձերը, օրինակ նախարարները 1.5 միլիոն դրամ են ստանում, խոսքը մաքուր գումարի մասին է, հարկերը հանած։ Կասեք ինչու չէիր շուտ խոսում սրա մասին։ Ուրեմն բազմիցս այդ հարցը բարձրացրել եմ ԿՊ-ում, թիմի ներսում, տարբեր մակարդակներում, ոչ մի արձագանք, կարծես թե ամեն ինչ այդպես էլ պետք է լիներ։ Երկրի համար այս նեղ պահին 200,000 դոլարանոց մեքենա են գնում, ու ամբողջ քաղաքական թիմով մեկ ամիս շարունակ լծվում են արդարացնելու այդ որոշումը, որ ցույց տան, թե ինչքան անհրաժեշտ գնում էր սա պետության համար։ Ներքաղաքական բոլոր գաղտնիքները Հայկ Մարությանը բացեց, ինքը դեռ պատերազմից առաջ է կուսակցությունից դուրս գալու դիմում գրել, իսկ ավականու արդեն իր նախկին կուսակիցների քայլերը կոչեց ցածր։ Իսկ հիմա խոսենք այն մասին, թե ինչ ցածր մեթոդներով են այս մարդիկ իրականացնում իմպիչմենտի գործընթացը։ Սկզբից մամուլով ակնհայտ սուտ լուրեր տարածեցին, թե իբր հանդիպել եմ ինչ-որ նախկին պաշտոնյաների հետ, ինչ-որ բաներ եմ պայմանորվել, մանիպուլացնում են, թե ինչ-որ նախկին պաշտոնյաների տներ եմ օրինականացրել, բայց չգիտես ինչու չեն նշում, որ դա օրինականացվել է կառավարության 912N որոշման հիման վրա, որի դեմ մենք 3 տարի է պայքարում ենք, բայց կառավարությունը այդ որոշումը համառորեն թողնում է ուժի մեջ։ Հայկ Մարությանը ելույթն ավարտեց հուզված ու անմիջապես հայտարարեց ընդմիջում։ Մանուիլ Իլիցյան, ժամը լրատվական։